88 ավերից երկրաշարժի արդյունքում Բարսեղյանների 11 անդամից բաղկացած ընտանիքը հայտնվեց դրսում։ Մեր հին տունն է, երկրաշարժին փլվել է, 4-րդ կարգի փլված է։ Հորս սարքած շենքն է, 68 թվին հերս է սարքը, երկրաշարժ ժամանակ սենց փլվել է, Ես 30 քան տարիա Դոմինգի մեջ են կատրել, 32 տարիա։ Պետության կողմից աղետի գոտու բնակարանաշինական ծրագրով Բարսեղյանների տունը սկսեցին կառուցել 2009 թվականից, բայց կառուցումն ավարտին չհասցված շինարարությունը դադարեց և վերսկսվեց միայն 10 տարի անց, 2019 թվականի դեկտեմբերից։ Բայց քարե սեփական տանն ապրելու երջանկությունը վայելել Բարսեղյաններին նորից չի հաջողվում։ Դեն ժամանակը Սերժի ախպերներ 2010 թվին Փողերը կերան է սենց կիսատ մնաստները, կիսակարույց մնաց։ Մեզ մարդք է սարկում են, էլի կիսակարույց սարկում են ու թողում են, մեր հույսին, որ ամեն ինչը մենք անենք, ով ինչ ուզում անի։ Տիգրան Բարսեղյանը խնդիրները թվարկելուն զուգահեռ մեջբերում է տարբեր կողմերից ստացած միևնույն պատասխանը. Դա մեր գործը չէ, ու զարմացած հարցնում, լավ, ես ում դիմեմ։ Կարնեզները հեսա ներգելուա, ասում են, այդ մեր գործը չի։ Ես լուսամուտների կողքերը հատկոցները, որ պետք է արվի, իրանց գործը չի։ Երկրորդ ցանհանգույցը պետք է սարքվի, էլի ասում են մեր գործը չի։ Ես չգիտեմ, դա իրանց գործը որն է։ Պայմանագրով սա գրված է։ Գործն ավարտին չհասցված հայտարարել են, թե աշխատանքներն ավարտված են։ Տիգրան Բարսեղյանը դրա հետ համաձայն չէ։ Պատասխանող կողմի տարբեր օղակներ, սակայն, հակասում են միմյանց։ Մարսպետարանում են Պրարաբյան Ջիվանա ինժիներյանը Արմեն, իրանք են անողը։ Հիմնականում իրանք են մատերիալը բերում, իրանք են ասենք հետևում գործին։ Իրանք ասին ավարտած է, ես ասել եմ պետք է բողոքարկեմ, որովհետև այնտեղ դոգովորի միջին է կա, պայմանագրի մեջ կա, որ իրանք ունես բողոքարկելու։ Ես մի որ կիսատը սենց թողել են, դրա համար բողոքարկում եմ, որ մինչև վերջ չեն վերջացնում։ Գիտեք, եթե գալիս ասում են երկրորդ զուգարանն է, պետք ասում են ավարտված է, չի կարելի մարդկանց ուղղակի խոսքը փոխել, տանել ուրիշ հարցության վրա։ Ուղղակի ներկայացնել մի հարցի շուրջ եղած խոսակցությունը ընդհանուր շենքի վրա, պատկերացնեք ինչ կարող է ներկայացնել արդյունքը։ Լրիվ վերջնական ավարտված է իրան բնակարանը, ինքը բնակարանի մեջ ուզում է երկու հատ ունիտաս, մենք ոչ մեկին երկու ունիտաս չենք տալի, իրան ունիտազը իրան բաղնից զուգահանը պատրաստ է, ինքը երկրորդն ավուզ։ Չէ, ես ոչինչ չեմ կարող դեր արձսել, որտեղ ես այդ ծրագիրը դեռ չեմ ավարտել, մարսպետարան չեմ հանձնել։ Դեռ վերջնական մասերն է, որ պետք է դեռ չափագրեմել և չափագրման արդյունքներով հանձնել, որպեսզի կարողանան ընտանիքները գնան կադաստրում, գրանցեն, ստանան վկայականներ։ Ես միայն տեղյակ եմ, որ զուգարանի մասին ամբողջս վերջնեղել ես ամիսներին, դա չի տրամադրվելու, որտեղ մենք իրավասու չենք երկրորդ զուգարան ապահովելու, քանի որ նախագծով մեկն է։ Իսկ ըստ Բարսեղյանի նույն բարեգործական կազմակերպությունից անհասկանալի ու անհիմն պատասխաններ են տվել իրեն։ Դիմել եմ մարսպետարան, դիմում եմ ներկայացրել, նույն ընդեղ են ասել, որ իրանց գործը չի։ Լոռու մարսպետարանում քննարկվել է ձեր դիմումում բարձրացված հարցը։ Այնի կատարումն ուղարկված է Ֆուլլեր տնաշինական կենտրոն բարեգործական հասարակական կազմակերպությանը։ Ձեր հետագա աշխատանքները պետք է կատարեք համաձայնեցված կազմակերպության հետ։ Դիմել եմ, զանգել եմ, այսինքն Երևան այդ բարեգործական հիմնադրամի կազմակերպություն, զանգել եմ ընդեղ, ինչ որ մի հատ կիներ խոսեմ, սկզբից ասավ համարը թող, համարս թողի, դրանց հետո ոչ մի պատասխան չեկավ, նորից զանգեցի, ասում է, դե թենց է պտի եղնի։ Պատճառը այդ Երևանի աղջիկը, որ զանգել եմ, խոսացել եմ, ասում է, մի ընտանիքի համար այդ սարկած։ Ես չգիտեմ ինձ երկու ընտանիք ընդեղ, մենք երկու ընտանիք չգիտեմ, կարող ենք երեք ընտանիք հավնել չմտցնում, մենք մի ընտանիքի համար, իրան համար ենք նախատեսել, ես այդ երկու ընտանիքը ես չեմ կարող պատասխանեմ, թե ով այդ երկու ընտանիքը։ Դա ինձ չի վերաբերում, ես չեմ դրանով զբաղվում, ես սենյակների քանակ որոշող չեմ, ես կառուցող եմ։ Ես ստացել եմ մեկ ընտանիքի ցուցակ, դա կարող եք արդեն մարսպետարանից ճշտել, որտեղ մենք կառավարությունից ստանում ենք ցուցակները, հենց իրենց իսկ կազմած ցուցակներով։
Տանտերն էլ նշում է, թե ճիշտ է, հիմա եղբոր ընտանիքի անդամները Ռուսաստանի Դաշնությունում են գտնվում, բայց այստեղի քաղաքացիություն էլ ունեն, գրանցում էլ, եւ հիմա էլ որոշել են վերադառնալ հայրենիք։ Զարմանում է, թե ով որոշեց, որ պիտի զրկի նրանց այդ տնից։ Հիմա ես չեմ հասկանում, եթե երկրորդ ընտանիքը էսա որ եկավ, կամ իրանք ինչ իրանք ունեն, իրանք գրանցումից ստեղից հանեն։ Կարան գրանցումից հանեն։ Կամ ինչ իրանք ունեն։ Եթե մինդանիք են, թող կես սարքեն, կիմանայի որ այն ժամանակ մինդանիքի համար, ոչ թե երկու ընտանիքի համար։ Մեզ ուղեկցում ու հերթով ցույց է տալիս կիսա թողնված գործերը։ Մի դեպքում շինանյութ չի տրամադրվել, մի դեպքում արվող աշխատանքին համարժեք չեն վարձատրել, մյուս դեպքում ընդհանրապես հրաժարվել են։ Այս լուսամուտները ես իրաց ասացի, այս պետք է արվի ատոսները, ասեմ, չէ, չպետք է արվի սկզբից։ Հետո ասացին, լավ, ամեն լուսամուտին 1000 դրամ փող կտամ։ Հետո անցավ մի շաբաթ, նորից ասում են 1500 դրամ կտամ։ Դրամը ես չեմ անում։ Զուտ է խոսում։ Մենք շինել ենք 105 տուն, բոլորին էլ ասել ենք անելու եք ձեր պատահանի ատոսները։ Բոլորն էլ արել են իրաց գումարն ստացել։ Սկզբից ասել եմ չես անելու, հետո ասել եմ անելու, ես էլ ինչեր ասում։ Ատոսները յուրաքանչյուր պատահանի համար 1000 դրամ գումար ենք տվել։ Եթե աներ պիտի տային, եթե արելա տված կլինեն։ Առաջարկել ենք անի, այդ ավազնու ցեմենտն է տվել ենք որ անի, արել չի թողաներ։ Եղբայր ջան, ինքը շատ բան անշում, մենք բոլորին տվել ենք, այդ գումարը նույնն էլ իրան ենք տալի։ Զուգարանի պահով, որ ստե զուգարանն է, ստե կանալիզացիա ես պիտի փորեմ, որ բան անի։ Տրուբեքի խաթեր ես այսքան տեղն է, բիտոնը չեմ լցել, որ զուգարանը սարքի, կանալիզացիան էլի ստեղ այս շովերը լսնելու անելու, հարցնում եմ, ասում եմ, այսը բավ պտի անի, ասում դա մեր գործը չի, չհասկացա, եթե ոչ մի բան իրանց գործը չի, թող զերոյից մի հատ տուն սարքեին մի ընտանիքի համար, կասեի սա մի ընտանիքի համար է, ասում ով պտի անի, ասում եթե մեր գործը չի, ես չգիտեմ ով պտի անի, յուղան երկուզեցի չտվեցին, հիմա թղթի միջին գրած է 26 կիլո ին վրա յուղաներ են գրել։ Ես յուղաներ կուզել եմ այս կարնետների համար, որ մի 5-6 կիլո բան գնեմ, 5-6 կիլո բան դեր գնալ, որ երկու երես այս մի կողքն ու մի կողքը կրասկեի, չտվեցին, ասին է մեր գործը չի, էդ է իրանց գործը չի, այդ թուղթը ես ստորագրեցի, որ այդ թուղթը ինձ մնա աբացույթ, ես իրանցի մի հատ իցնոս տրուբա եմ ստացե, մի հատ հարրնոց, ին վրա գրած է 2 հարրնոց տրուբա, 2 իցնոս տրուբա։ Ինչ խողովակ։ Ինչ եք մորթել։ Ոչխար։ Ինչ ոչխար։ Այն որ մորթել եք կերել եք այդ ոչխարը։ Ինչ մորթել ուտել։ Որ 20 մարդով մորթել կերել եք։ Ինչ 20 մարդ։ Գիտեմ ինչ ասացել, իրան բաղնիկում ինչ խողովակ գնամա, ինչ պետքա արվածա։ Էդի օբշի բանի գրած էր, ես այդ օբշտակ ստորագրեցի, որ ես իմ ձեռին թուղթ ունենամ, բայց 26 կիլո յուղաներ գա, դա եկա յուղաներ գա, ես այդ ինչ պտեի կրասկե, ստեղ որ 26 կիլո իմ վրա յուղաներ գեն գրե, ես ասում եմ 5-6 կիլոն հերիքեր ես 2 կարնեզին ու վերջ, որպես աշխատող եմ, ինք ինձանը պտի պահանջի, բայց յուղաներ գի ինչ ես արել, որ ուր ես տարել, ոչ մի բան չի պահանջում, ոչ մի բան իրանք չեն պահանջում ու սենց էլ մնացել է, դել կտան։ Ուղաներ կչենք տրե կտան, չի ստացել կտանք, հա հաստատում եմ որ կտանք դա։ Ախար, այդ ապրանքը օրենքով մեզ հաստում էր, չէ, բա ինչի չեր տալիս, գնացեք էլի, մի գնացեք տեսեք թե ինչեր ունի պահած, մի քաղաք կշինվի է։ Շինարարական աշխատանքների որոշ մասը նույնիսկ իր սեփական միջոցներով է արել, դեմ չէ, իր համար է անում, բայց չի հասկանում այդ դեպքում ուր է և ինչի համար է այդ պետական աջակցությունը։ Ես էլ եմ մեր վերին էլի, իրանք մենակ բան տակից են հանում, ատմոսկի տակից դուս եկավ, մնացած այդ գործ ունի։ Ես տրակտորին վարձադրել եմ, եկելա քանդելա։ Ձեր միջոցներով։ Հա, ես իմ միջոցներով արել եմ։ Ես ատկոսները չեն սարքեմ, էլի ասում են մեր գործը չի, ես չեմ գիտի ով պետի գա սարքի, ուրիշ ով պետի գա սարքի, եթե իրանք են շինարարները, իրանք չեն սարքում, ով պետի սարքի, հա ասենք ես բան չունեմ ասել, իմ տուննա, ես ինչ-որտեղ էլի հետագայում կսարքեմ, բայց ինչի մար, եթե պետությունը իրանց վարձադրումա, իրանց ամեն ինչ տալիս, ինչի մար չեն սարքեմ։ Խնդիրները միայն արտաքին տեսքի հետ չեն կապված։ Ես էլ երկրորդ ցան հանգույցնա, որ պետի սարքեմ, բայց չեն սարքեմ, ոչ մի բան չեն արել,
10 տվին ոնց որ էս ինչ որ արածա 10 տվին այտենց մնացել է ասում եմ մեր գործը չի պայմանագրով նախատեսված է մատերիալ նախատեսված է բայց ոչ մի բան ոչ վերացին ոչ է սարքեցին թե չէ այդ ասակովը տվել եմ նյութերը չի արել ամեն ինչ տվել եմ իրան ամեն ինչ այս ինչ եք տվել այսինքն կնել տվել եմ որ սվաղեր կլա դոսկա սարքեր չի արել ինքը ուզում էր, որ դա քանդի իրան քո խոհանոցի միացնի։ Ես չեմ թողածել, որ քանդի իրան սկզբի տասավ կլադովկա կտարայի։ Տուն ավարտեցինք, վերջացրինք, հետո ասավ, ուզում եմ երկու զուգարան ունենամ։ Ես հերքում եմ, քանի որ իրան տունը 10 տարի առաջ սկսվել է, չգիտեմ քանի տարի առաջ, գլենդել հիզի միջոցով, որտեղ ոչ մի խողովակ մոնտաժարված չի եղել, իրանը բոլորը մոնտաժված է եղել մի տեղ, այդ տեղն են մենք շարունակել են վերջացրել։ Ես իմի քեզ ասում եմ, երբոր զուգարան իրան չի նախատեսված չեն կանում։ Հազար անգամ իրանց ասեցի, ասեցի մատերիալ բերեք, ես իրանք ասում են թող մնա կլադովկա, բայց ինչի՞ մնա կլադովկա, կամ կլադովկեն ինչ կապ ունի։ Верջի վերջով մի բան պետք է սարքվի, դեն քարերը ոնց շարած ոնց դա դες մնամա, ոչ մի բան առաջ չի։ Ասեմ որ նախագծով ոչ մի նախագծի մեջ երկու զուգարան չկա։ Ուղղակի ծրիվացն ուրիշ տեղ է, ինքը միացել արել բաղնիկի զուգարանը իր նախաձեռնությամբ, որի համար ամեն ինչ ապահովվել է։ Իսկ այն զուգարան առանձին տեղ է երկրորդ, որ ասում եմ երկրորդը չի ծառայ որպես երկրորդ զուգարան, որոշել են որպես ճուրանանի, հետո վերջում փոշմանում է, որ չէ, այստեղ եմ ուզում զուգարան, իսկ մենք իրավունք ունենք ֆինանսավորելու երկրորդի համար։ Ընդամենը թերությունների վերացման նախագիծ իրենց 31 տների համար իր մոտ չապակերված են եղել այդ թերությունները, որի սահմանում մենք ֆինանսավորել ենք, եթե ավել բան ուզում, մենք չենք կարող ծանել։ Մյուս կողմից էլ մեր կազմակերպության հետ աշխատելու սկզբունքները տանկ առռչման պատասխանատուն ամբողջովին լինում է տան տերը շահառուն։ Մենք տալիս ենք շինանյութը, մարդիկ անում են աշխատանքը և մենք վճարում ենք դրա դիմաց, իրենք ստանում են վճար իրենց իսկ տան շինարարության դատարման համար։ Նորից սա քանել են թազա շարը։ Հատես մելա պճացրել ես տարս ես ինչ կանուզ մարի պոտվումա, թազա նորից ոնց ասաց մանար գործ էր ապացում։ Ես կոմպլեկտները ամեն մեկը, որ տեղադրում են 25,000 դրամար, պայմանագրի մեջ գրացա։ Բայց իրանք, ես ասենք ստեի երկու կոմպլեկտ է, մեկ է կուխնյային է, իրեք կոմպլեկտ է, իրեք կոմպլեկտի հիմար ինձ վճարել են 5,000 դրամ, հաշվարկի մեջ է 5 կոմպլեկտ է, մեկ երկուս, կուխնյայինը 3, երկու ատեն դրինը պտիլի, ունվարնիկ զուգարան, 5 հատ է, պայմանագրի մեջ գրած է։ Ինչ ին կոմպլեկտի մասին է խոսքը, էլ ինչ պետք է տրամադրվել, որ չի տրամադրվել։ Երկրորդ ունիտաս չպետք է տրամադրվի, երկրորդ լվացարան չպետք է տրամադրվի։ Ես չգիտեմ ինքը ինչը նկատի ունի, ես նման 5-ի մասին դետալներ չեմ կարող ասել։ Մենք մի հատ լվացարան, մի հատ ունիտաս, մի հատ խոհանոցի լվացարանն ենք տալի բոլորին։ Ինչ փաստաթղթի մեջ ար նշված կոմպլեկտը։ Ինչ կոմպլեկտի ինչ ընդեղ կարող սմիսից են նելա կոմպլեկտ, չէ որ ծորակ ենք դրել, կոմպլեկտը չի դեմ, մենք ընդհանուր տալիս ենք յուրական չորտանը մեկ ունիտաս, խոհանոցի մեկ լվացարան, մեկ էսան անգույցի մեկ լվացարան, իրանք ծորակներով, ոչ բոլոր կոմպեկտ իրար հետ նախատեսված 25,000, 5,000 դրա, իրան մոնտաժ արած եղել, ինքը տեղադրելու համար այդ գումարն ստացել, իրան մոնտաժ արած եղել 7-8 տարի առաջ, ոչ մի փոփոխություն չի արել ինքը, մոնտաժն արած եղել, այդ մեր տված բանը, պրիբորները տեղադրել է, 5,000 դրամ ստացել։ Հա, ասել, մենակ ջուրն է քաշած եղել, ջրի այդ
տանը դրում եք քաշած այլը, մենք տերեզերկային կարը փոխել են, դզե հարմարացրել են։ Իրանք ասում են, այդ ջրի դրումը, որ քաշածա, դրամա ենք 5000 դրամ տալի, ոնց էլ ամեն կոմպլեկտին 1000 քան դրամ փողաբերում։ Իսկ մեզ համար այդպես էլ անհասկանալի մնաց, թե ինչու էր Ֆուլլար տնաշինական ընկերության լոռումարզի աշխատակիցը ցանկանում առերես հանդիպել մեզ հետ այն դեպքում, երբ հրաժարվում էր նկարահանվել, և թե ինչպես պետք է հասկանայինք միմյանց։ Որտեղ է կարած մենք առերես հանդիպենք։ Որ գանք, կարող ենք ձեզ նկարահանել տեսախցիկ։ Չէ, չէ կարող նկարահանել, ամեն մարդ ուրմար երբ չեմ նկարահանում։ Հավստանում մեր հանդիպենք իրար հետ, էլ հիմա ես այնքան գործ ունեմ, ինքը ասում է, ես հանդիպենք արեք, որ ոչինչ ասի, ոչ ես ասեմ, ես դու իրար հասկանամ։ Լավ, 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 նեղացել ես, հասկացանք։ Ռուբենը ճիշտ չարել, շատ վատ արել, որ փողոքել է, բայց թե մարդ է, սխալվել է, արի մենք իրար հասկանանք։ Մենք քո լավության տակ մնացողը չենք։ Ես էլ հետը։ Իսկ այն հարցի պատասխանը ստանալու համար, թե ինչու է 5-սենյականոց բնակարանի շինարարական աշխատանքների վերսկսման համար Ֆուլլար տնաշինական կենտրոն բարեգործական հասարակական կազմակերպությանը տրամադրվել 2 անձից բաղկացած 1 ընտանիքի ցուցակ, ակնկալում ենք Լոռու մարզպետարանի արձագանքը։ Մարաց Սիրունյան, Թերեզ Այրապետյան, Թղթապանակ։